Օլիմպիայում տիրող իրավիճակի ելնելով, ինչքանով են ապահովված մեր սահմանների ապահովությունը, հատկապես տեխնիկապես և հետախոզական տվյալների առումով։ Եվ երկրորդ հարցը, կոռուպցիայի դեմ պայքարի շրջանակներում նախատեսվում է ստեղծել ձեր կառույցից դուրս հակակոռուպցիոն հանձնաժողով, հա, և նախատեսվում է քնչական դեպարտամենտի մասնակի տեղափոխում, քնչական կոմիտե։ Այդ ձեր կարծիքով, եթե լինի այդպիսի, այդպիսի չի ազդի հետախուզական և ակահետախուզական գործունեությունների վրա։ Սահմանների հետ կապված ձեզ հավաստիացնել, որ անվտանգության միջոցառումները իրականացվում են և մենք այս պահի դրությամբ կարող ենք հաստատել, որ ունենք հայ-թուրքական սահման շուրջ 333 կիլոմետր, որի պահպանությունը իրականացվում է Ռուսաստանի Դաշնության, Դաշնային Անվտանգության Ծառայության կազմում գտնվող սահմանապահ զորքերի կողմից։ Դա 1992 թվականի սեպտեմբերի 32 պայմանագրի համաձայն է կատարվում։ Ունենք հայ-վրացական սահման շուրջ 260 կիլոմետր, ունենք նաև ռուսական սահմանապահ զորքերի կողմից պահպանվող իրանական հատված Իրանի հետ շուրջ 42 կիլոմետր, և միաժամանակ ունենք Իրան-Արցախ այդ հատվածի պահպանությունը, որը իրականացվում է մեր սահմանապահ զորքերի կողմից շուրջ 125 կիլոմետր։ Ես ձեզ հավաստիացնում եմ, թե մեր, թե ռուսական սահմանապահ զորքերի կողմից իրականացվում է պատշաճ մակարդակով։ Վերջին շրջանում իրոք Սիրիայում տեղի ունեցող զարգացումները և մասնավորապես հյուսիսարևելքում տեղի ունեցող իրադարձությունները ստիպեցին մեզ մտահոգվել նաև այդ հարցի շուրջ։ Մենք մտահոգված ենք նաև բացի մեր սահմաններից, նաև մեր հայ համայնքի անվտանգությունով և գրեթե ամենօրյա ռեժիմով իրականացնում ենք դիտարկում, և ձեզ հավաստիացնեմ, որ այս պահի դրությամբ մեր հայ համայնքին, մի քիչ կոնտեքստից շեղվեմ, ասեմ, որ Գամիշլիում են, որոնք կենտրոնացված, Գամիշլի քաղաքում վտանգ չի սպառնում։ Չնայած եղել էին ընտանիքներ Թելաբյատ, երկու ընտանիք Ռասլայն քաղաքներում, որոնք պարբերաբար տեղափոխվեցին, և այսօր հայ համայնքը վտանգված չի։ Միջոցառումներին իրականացում նաև այնտեղ, հատկորս նախարարության մեր գործընկերների հետ մշտական աշխատում ենք այդ ուղղությամբ, նաև իհարկե շփվում ենք հայ համայնքի ներկայացուցիչների հետ, վտանգի խնդիր չկա։ Իսկ ինչ վերաբերվում է սահմանների ապահովության, այսինքն մենք իրականացրել ենք համապատասխան և այդ աշխատանքները շարունակական բնույթ են կրելու։ Մեր սահմանները, Հայաստանի Հանրապետության սահմանները ապահովված են, ունենք տեղադրված համապատասխան տեսախցիկներ և ամեն ինչ, որոնք կարող են ֆիքսել հնարավոր ներթափանցումը, և վերջին շրջանում իրոք բավականին դեպքեր արձանագրվել են, բայց սա չեմ կարող ասեմ, որ ավելացել են նորմալ սահմանում, և բոլորը, ովքեր փորձել են սահմանն անցնել, մեր կողմից իրականացվել են համապատասխան միջոցառումներ և բռնվել են։ Ինչ վերաբերում է երկրորդ հարցին, հակակոռուպցիոն կոմիտեի ստեղծման հետ կապված, ռազմավարությունը մշակվել է և կառավարությունում քննարկվել է հավանության է արժանացել հակակոռուպցիոն կոմիտեի ստեղծումը։ Մենք մի հարցով ուղղակիորեն ունենք որոշակի նկատառում, փորձել ենք հակակոռուպցիոն կոմիտեի ստեղծումը, որ անցնի սահուն, այսինքն մեր մոտից տնտեսական անվտանգության դեպարտամենտի լուծարումը, սենց ասենք, և այդ հանցագործություններով մեր կոմից, որպեսզի մենք չզբաղվենք, անցնի սահուն, 2012 թվականից կստեղծվի հակակոռուպցիոն կոմիտեն, նախագիծն է դեռևս, ևս 3 տարի անցումային շրջան կսահմանվի, որպեսզի սահուն փոխանցումը լինի։ Եվ այդ շրջանակներում մենք իհարկե կողմ ենք ցանկացած նորարարությանը, և նամանավանդ, երբ որ այդ կոմիտեն ստեղծվի, լինելու են մասնագետներ, ներառվելու են նաև բոլոր ծառայություններից, իրավապահ համակարգից և այլ ոլորտներից անձինք, որոնք կաշխատեն այդ հակակոռուպցիոն կոմիտեում, և կարծում եմ շատ դրական արդյունքներ մենք կարձանագրենք։
իսկ մեզ մնալու է միայն հետագայում նաև մենք իրականացնում ենք նաև օպերատիվ հետախուզական գործունեություն այլ ոլորտներով, այստեղ թյուրը բռնում է եղել առանձին լրատվամիջոցներով, նշեցին, որ օպերատիվ հետախուզական գործունեություններ չեն իրականացնելու ազգային անվտանգությունը կամ ոստիկանությունը այդ ոլորտ։ Ոչ, մենք իրականացնում ենք, մենք շարունակելու ենք մեր աշխատանքը հիմնական հակահետախուզական, հետախուզական և այն գործառույթներով, որոնք ազգային անվտանգությունը հիմա էլ է զբաղվում։ Ուղղակի այդ կոռուպցիոն դաշտը կամաց-կամաց սահում կանցնի հակակոռուպցիոնին, և կարծում ավելի մասնագիտական, ավելի լավ կառուցվում։